Սելյանակիցներ Սամանադրական դատանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման կանոնակարգը ճանաչեց Սամանադրության համապատասխանող Ալբան Շահել սպասվում 2019 թվականի Նիկոլ Փաշտյանի անմիջական հրահանգով դատանների շենքերի շրջափակումները արդյունքներ է տվել։ Իսկ ինչ փաստաթուղթ դատանը ճանաչեց Սամանադրությանը չհակասող։ Մի փաստաթուղթ, որը ական է Հայաստանի Հանրապետության տակ, փաստաթուղթ, որը Ադրբեջանին հնարավորություն կտա բզկտել մեր սահմանները, Հայաստանի դեմ նոր հարձակում սկսել։ Հարց եմ տալիս ձեզ և Սամանադրական դատանի անդամներին, ինչ հիմնարար սկզբունքով է իրականացվելու սահմանազատումը։ Կասեք Ալմատայի հռչակագրով։ Կասեք այդ հռչակագրում որ սահմաններն են հիշատակված։ Հռչակագրում սահմանները նկարագրված չեն, որևէ քարտեզի վրա հղում արված չէ։ Այսինքն, որն է սահմանազատման ելակետը։ Իշխանություններն ասում են 70-ական թվականների քարտեզը։ Հիմա կարող ենք վիճել լավն է այդ քարտեզը, թե լավը չէ, բայց եթե 70-ական թվականների քարտեզն է, գրեիք այդ փաստաթղթի մեջ։ Չէ գրել, որովհետև Ադրբեջանը դեմ է խոսել դրան։ Շարունակենք։ Ինչու ելակետային, այդ ելակետային քարտեզը կարող է օպտիմալացվել։ Նման խորհուրդ կա նաև ՀՀԿ ուղեցույցում։ Հասկանում ենք, չէ՞, որ օպտիմալացման արդյունքում սահմանը կարող է փոփոխվել և սահմանով ներպարփակված տարածքը կարող է փոփոխվել։ Ով պիտի հաստատի այդ նոր տարածքը։ Սահմանադրական դատարանին, կարծում եմ, այդ հարցը չի հետաքրքրում։ Մեկ այլ ական։ Ըստ կանոնակարգի, եթե հետագայում կնախատեսվեն այլ կարգավորումներ, ապա հնարավոր է, որ սահմանազատման հիմնարար սկզբունքը կփոփոխվի։ Այս սկզբունքը դեռ չտեսած, Սահմանադրական դատարանը այն համարում է սահմանադրությանը չհակասող։ Ուրեմն Սովետի թվին մի անեկդոտ կար, ասում էին, դոկտոր Ժիվագոն չեն կարդացել, բայց Պաստերնակին դատապարտում ենք։ Ստեղ հակառակն է, նոր սկզբունքը չենք տեսել, այն չկա, բայց Սահմանադրությանը չի հակասում։ Սենց բան հավանաբար միայն Նիկոլի թվին կարող է լինել։ Հիմա կանակարգում այլ ռիսկային կետեր նույնպես կան, օրինակ վերցնենք հատվածական սահմանազատումը։ Օրինակ ադրբեջանցի կարող են պահանջել սահմանազատել Նախիջևանի և Արարատի միջև, Արարատի մարզի միջև սահմանի խիստ որոշակի մի հատված, հասկանում եք ինչի նկատի ունեմ։ Կսահմանազատեն, կնիքը կխփեն, կնկարագրեն, իսկ երբ է սահմանազատվելու ճամբարակի խիստ որոշակի հատվածը, վստահ եմ հասկանում եք, որ հատվածը ի նկատի ունեմ, տարիներ հետո, կամ կարող է ընդհանրապես չսահմանազատվի, կձգձգվեն, վեճերի կարգ այս թղթում նույնպես գոյություն չունի։ Բայց այս իշխանությունների նպատակը խնդիրը լուծելը չի, այս իշխանությունների նպատակն ունենել մի հատ թուղթ և ասել, տեսեք, գնում ենք դեպի խաղաղության և այդ թուղթը հերթական հանգրվանն է, անկախ նրանից, որ այդ թուղթը պրոբլեմ լուծելու փոխարեն շատ ավելի լուրջ պրոբլեմներ է ստեղծելու։ Շնորհակալություն։ Արմենոյի Գյուրեղյան։